Ժամանակակից արվեստը ինձ համար ապրող մարդն է։ Այսինքն, այդ մարդու այսօրվա առօրյան, այսօրվա իրա, թե մենք ուր ենք գնում, այսինքն արվեստը միշտ եղել է սենց, ինքը մի քանի քայլ առաջ է եղել, քան կյանքը, ընթացիկ կյանքը։ Իսկ ժամանակակից կյանքը շատ-շատ արագ է առաջ գնում, ամեն բնագավառում։ Կան բաներ, հա, որ դուրս են եկել, չկան, բայց զարգացող աշխարհ է ու ավելի շատ է օրեցօր ամեն ինչ լցվում։ Այս ամեն ինչի մեջ նույն ձև ժամանակակից արվեստը, այսինքն օր օրի ինքը փոփոխվում է։ Օր օրի մենք կարանք տեսնենք բաներ, որոնցից զարմանանք, թե ոնց կարելի է սենց արվեստը ոնց կարա սենց լինի, բայց երբ որ դա անցնում է, հետո գալիս է մյուս փուլը, մենք զգում ենք, որ այն փուլը, որը որ անցել էր, ինքը էլի արվեստ էր ու կա ու մնում է։ Լավ արվեստը միշտ կա, մնում է ու այն որ եղել է, տենց էլ գնում է։